Բարև ձեզ, Fast.info եթերում դիրքրոշումն է, ուղիղ կապ ենք հաստատել Միացյալ Նահանգներ, առայժմ չեմ ներկայացնի հյուրին, մինչ այդ կընթերցեմ այն տեքստը, որը համատեղ հայտարարությամբ այսպես հրապարակված է Հայաստանի վարչապետի պաշտոնական կայքում, եւ այսպես ինչ են պայմանավորվել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ու Ռուսաստանի Դաշնության ղեկավար Վլադիմիր Պուտինը։ Մենք Ադրբեջանի Հանրապետության նախագահ Ալիևը, Հայաստանի վարչապետ Փաշինյանն ու Ռուսաստանի Դաշնության Պուտինը հայտարարել ենք հետևյալի մասին։ Հայտարարվել Լեռնային Ղարաբաղի կամարտության գոտում կրակի եւ բոլոր ռազմական գործողությունների լիակատար դադարեցման մասին 2020 թվականի նոյեմբերի 10-ին Մոսկվայի ժամանակով կեսգիշերից։ Ադրբեջանի եւ Հայաստանի այսուհետ կողմեր կանգ են առնում իրենց զբաղեցրած դիրքերի վրա։ Երկրորդ կետը Աղդամի շրջանն Ադրբեջան Հանրապետությանն է վերադարձվում մինչև 2020 թվականի նոյեմբերի 20-ը։ Երրորդ կետը Լեռնային Ղարաբաղի շփման գծի եւ Լաչինի միջանցքի երկայնքով տեղակայվում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմ 1960-ական զինյալ հրաձգային զենքով 90 զրահ-մեքենա 380 միավոր ավտոմոբիլային եւ հատուկ տեխնիկա։ Չորրորդ կետ Ռուսաստանի խաղաղապահ զորախումբը ծավալվում է հայկական զինվորների դուրսմանը զուգահեռ։ Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի գտնվելու ժամկետը 5 տարի է հերթական հնգամյա ժամանակահատվածում ավտոմատ երկարաձգմամբ, եթե կողմերից ոչ մեկը ժամկետի ավարտից 6 ամիս առաջ չհայտարարի այդ դրույթի կիրառումը դադարեցնելու մտադրության մասին։ 5-րդ կետ Հակամարտության կողմերի կողմից պայմանավորվածների կատարման վերահսկողության արդյունավետության բարձրացման նպատակով ստեղծվում է հրադադարի վերահսկման խաղաղապահ կենտրոն։ 6-րդ կետ Հայաստանի Հանրապետությունը մինչև 2020 թվականի նոյեմբերի 15-ը Ադրբեջանին Քելբաջարի շրջանն է վերադարձնում, իսկ 20 թվականի մինչև 20 թվականի դեկտեմբերի 1-ը Լաչինի շրջանը։ Լաչինի միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ, որը կապահովի Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ եւ միևնույն ժամանակ չի շոշափի Շուշին, կմնա Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի վերահսկողության ներքո։ Կողմերի համաձայնությամբ ապագա 3 տարում կոչվի Լաչինի միջանցքով երթևեկության նոր երկաթուղու կառուցման ծրագիրը, որը կապահովի Ստեփանակերտի եւ Հայաստանի միջև կապը, հետագայում երթուղու պահպանման համար ռուսական խաղաղապահ զորակազմի վերատեղաբաշխմամբ։ Ադրբեջանի Հանրապետությունը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների եւ բեռների երթևեկության անվտանգությունը երկու ուղղություններով։ 7-րդ կետ ներքին տեղահանված անձինք եւ փախստականները վերադառնում են Ղարաբաղի լացք եւ հարակից շրջաններ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գերագույն հանձնակատարի գրասենյակի վերահսկողության ներքո։ 8-րդ կետ կատարվում է ռազմագերիների, գերիների այլ պահվող անձանց ու զոհվածների դիակների փոխանակում։ Եվ վերջապես 9-րդ կետ տարածաշրջանում բացվում են բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը, Հայաստանի Հանրապետությունն ապահովում է տրանսպորտային հաղորդակցություն Ադրբեջանի Հանրապետության եւ Նախիջևանի Ինքնավար Հանրապետության արևմտյան շրջանների միջև երկու ուղղություններով քաղաքացիների տրանսպորտային միջոցների բեռների անկել երթևեկություն կազմակերպելու նպատակով։ Տրանսպորտային հաղորդակցության վերահսկողությունն իրականացնում են Ռուսաստանի սահմանապատ ծառայության մարմինները։ Կողմերի համաձայնությամբ կապահովվի Նախիջևանի Ինքնավար Հանրապետությունը Ադրբեջանի արևմտյան շրջանների հետ կապող նոր տրանսպորտային հաղորդակցությունների կառուցում։ Սա հիշեցնեմ այն բոլոր ամբողջական տեքստներ այն հայտարարության, որն ընդունվել է կամ որը ստորագրել են Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բարեկամներ, ուղիղ տեսակապով այս եւ ոչ միայն այս հարցերի շուրջ զրուցելու են քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի հետ եւ սիրով ողջունեմ։ Շնորհակալություն, որ միացել եք, Հայկ, բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ։ Ինչ անուն դնել այս փաստաթղթին։ Պետական դավաճանություն։ Պատմական մասշտաբների պետական դավաճանություն։ Ինչու այդքան կոշտ եւ ինչու այդքան կտրուկ։ Ամենևին կոշտ չի, որ սա ուղղակի փաստի արձանագրում է։ Առաջին հերթին սրանով ամբողջ Արցախը հանձնվում է թշնամուն, ընդ որում կիսատ կռվով, այսինքն կեսի համար կռիվ ենք տվել։ Ինչպես ենք տվել այդ կռիվը հարց է, շատ հարցեր են առաջանալու, սկսած Ջեբրայելի դիրքերը հանձնելուց, Հորադից կայարանից սկսած, վերջացրած ինչպես է հանձնվել Շուշին, որի մասին արդեն տարբեր մարդիկ տարբեր բաներ են խոսում եւ պատմում, մարդիկ, որոնք ամենայն հավանականությամբ այսպես ձևակերպեմ եղել են Շուշիում եւ ծանոթ իրավիճակին։ Առաջին եւ երկրորդ հերթին անցեք կետերով
կռիվը դադարեցվում է, ընդունվել է քաղաքական որոշում, որը բարդվում է զինվորականության վրա, ես չեմ բացառում, որ այս դավաճանության մեջ առկա են նաև ոչ թե զինվորներ, այլ մի քանի գուցե մեկ կամ միգուցե մի քանի բարձրաստիճան զինվորականներ նույնպես։ Ես չեմ բացառում դա։ Փաստեր չունեմ, բայց չեմ բացառում։ Եվ ուղղակի եթե նայենք, բոլոր շրջանները հանձնվում են թշնամուն, թշնամին իրեն է պահում հադրութը ամեն ինչ ներառյալ Շուշին, ընդ որում թե ինչպես խայտարակ հանձնվեց Շուշին, դա նույնպես կարծում եմ կմտնի պատմության գրքեր, որովհետև Շուշին անառիկ էր, եւ ինչպես կոմանդոսներ հայտարարել Շուշին իր հաշվարկով անհնար է վերցնել, եւ այն որ հանձնվելու է Քելբաջարը, Լաչինը, այսինքն փաստացիորեն կապ է մնալու միայն Ստեփանակերտի եւ Հյուսիսի մի հատվածի հետ, ընդ որում դա նույնպես ըստ այս փաստաթղթի, եթե կարդանք տողերի արանքում, նույնպես հանձնվելու է Ադրբեջանին, այսինքն անգամ լղիմը չի լինելու այլևս Հայաստանի վերահսկողության ներքո։ Բայց սրանից առավել կամ սրան զուգահեռ մեկ այլ սարսափելի բան է տեղի ունենում, որը անգամ այս վարչապետի նախկին հայտնի տխրահռչակ հայտարարության մեջ անգամ որը ձևակերպեց որպես ցավալի փոխզիջումներ, անգամ դրա տրամաբանության մեջ չի տեղառում, որովհետև սա ամբողջության զիջումներ են։ Այն, որ Ադրբեջանը այսպես կոչված մետրոպոլյան ճակերտների մեջ, այսինքն հիմնական հատվածը Հայաստանի վրայով այլևս կապ է ունենալու Նախիջևանի հետ։ Իսկ գիտենք, որ Նախիջևանը ունի սահման Թուրքիայի Հանրապետության հետ, հետևաբար թուրքական երազանքը իրականություն է դառնում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի քաղաքական որոշման արդյունքում, ընդ որում ինչպես տեսանք լայվերի ընթացքում Նիկոլ Փաշինյանը բունկերից անընդհատ մեղքը բարդում է բարդեց ժողովրդի վրա, հետո բարդեց բանակի որ նստիր խոսքերի դասալիք էր, բարդեց այն ժողովրդի վրա, որը թույլ չի տվել տարբեր զորամասեր նահանջեն, որովհետև փաստորեն ժողովուրդը շատ ավելի լավ է հասկացել, թե դա ինչ նահանջ է, կերակրել է ստով ժողովրդին անընդհատ եւ անընդմեջ, հաղթելու ենք, հիշում եք բոլոր էկրաններին գրված էր, բոլորը ասում էին, զոհ են եղել, ընդ որում ըստ քաղաքական կուսակցություններից մեկի, որին իմիջայլոց ես երբևէ չեմ համակրել, բայց որպես փաստ ներկայացուցիչի կամ ղեկավարի հայտարարության, որը ներկայացնում էր փաստերը, եւ դա հանրային փաստեր են, որովհետեւ տարբեր կուսակցությունների ղեկավարներ են եղել այս վարչապետի հետ հանդիպման ժամանակ, եւ դա անհելի փաստ է, վարչապետը ուղղակի ասել է, որ պիտի հանձնվի, եւ դրանից հետո շարունակվել են կռիվները, եւ ամեն ինչ ըստ ամենատարբեր ուժերի, որոնք բացահայտ եւ բաց արտահայտվում են, արվել է որպեսզի պարտություն գրանցվի հայկական կողմից, եւ դա արվել է հայկական կողմից։ Ընդ որում, եթե թույլ կտակ ավարտեմ միտքը մեկ պատմությամբ, ընդ որում միայն այն հանգամանքը, որ համանախագահող մյուս երկրները տեղյակ չեն եղել սրանից։ Միայն այն հանգամանքը, որ սրա արդյունքում Ամերիկայի Միացյալ Նահանգները օրինակ որ սկանդինավների թեմա էր առաջ քաշել, եւ հիմա հայտնվեց շատ հիմար իրավիճակում, որովհետեւ իր թիկունքում այդ թվում եւ Ֆրանսիական Հանրապետությունը, որը միջնորդություն ունի եւ ամենևին տեղյակ չի եղել սրանից, դառնալու են Հայաստանի հակառակորդներ, որովհետեւ Հայաստանը ուղղակի անարգել է միջազգային հանրությանը եւ գնացել թուրք-ադրբեջանական պլանին, որտեղ միջնորդ են հանդիսացել ռուսական կողմը, բայց կրկնեմ, ես ռուսներին չեմ եղադրում սրանում, ես տեսնում եմ մեկ գլխավոր եւ միայնակ մեղավոր Հայաստանի իշխանությունն է։ Հիմա սա էլ ուղղակի ասեմ, այստեղ տեղի ունեցել նաեւ դավաճանություն Հայաստանի ժողովրդի հանդեպ այն առումով, որ տեղի ունեցել գաղտնի հայ ժողովրդի հայ ազգի ճակատագրի որոշում, հենց միայն հակառակ Փաշինյանի այն տխրճակ հայտարարությունների, որոնք նա անում էր տարիներ շարունակ, թե Ղարաբաղի հարցը, Արցախի հարցը չի կարող որոշվել առանց ժողովրդի կամքի։ Ինքը անգամ չհարցրեց ժողովրդին, գաղտնի շատ երկար ժամանակ բանակցել է, նախապատրաստում էր հոգեբանորեն շոշափում էր, այդ իր հայտնի տխրահռչակ մար ելույթը ունեցավ, եւ ինչպես պարզվեց դա տխմար չէր, դա իրականություն էր, այսպես կոչված ցավալի փոխզիջումների մասին, որոնք վերածվեցին ընդհանրապես զրո փոխզիջման, ուղղակի հայկական զիջումների, եւ հիմա ներկայացնում է դա որպես նվաճում, խոսում է պայծառ ապագայի մասին, դրա մեջ ներկայացել է Արայիկ Հարությունյանին, որը անգլուխ անմիտ մեն է, փաստորեն, եւ որը հանդիսանում է այս դավաճանության մասնակիցներից մեկը, եւ փաստը, որ սա կատարվել է հայ ժողովրդի թիկունքում, գիշերը ուշ գիշերով է հայտարարվել, փաստի առաջ է կանգնացել հայ ժողովուրդը, երբ ռուսական խաղաղապահ զորքերը, որոնք իրականում ռուսական զորքեր են, անցել են եւ բայց կոչում են խաղաղապահ միայն, գտնվել են Հայաստանում եւ արդեն հասել են իրենց տեղակայման գոտիներ,
Դա խոսում է այն մասին, որ շատ կեղտոտ բան է կատարվել Հայաստանի ժողովրդի եւ Սանանդր։ Ինչու գաղտնի, ինչու թաքուն, խորհրդարանական երկիր է, ազգային ժողովի խմբակցություններ, կա նախագահի ինստիտուտի վերջով։ Որովհետեւ թքած է ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության ժողովրդի վրա, ամբողջ հայ ազգի վրա, որը մատակարարում էր այս պատերազմում հերոսաբար կրվող բանակին, որը դասալիկ չէր, բայց վարչապետը ներկայացնում է դասալիկ, որովհետև հստակ նպատակ է ունեցել հանձնելու եւ դա ակնհայտ է, ես այդ եզրակացությանը գալիս եմ, ամբողջ գործողությունների շղթան վերլուծելուց։ Հստակ երևում է, որ ուղակի մարդը պետք է հստակ շահագրգռություն ունենա, թե ինչու ես չգիտեմ, որտեղ ես որևէ փաստ չունեմ, բայց դա ակնհայտ եզրակացություն է։ Նախապես պլանավորված բան էր ձեր կարծիքով։ Ես դրան սկսել եմ լրջորեն հավատալ։ Այո, ես հավատում եմ, որ պատերազմի առաջին օրվանից, տեսեք, ամսի 27-ին երբ պատերազմը սկսվեց, ազգային ժողովում հիշում եք, որ ճղճղալով ելույթ ունեցավ։ Եվ ինչ էր ճղճղում, կոկորդը պատռելով, ասում էր ես կգամ կզոհվեմ եւ այլն, բայց եկեք պայմանավորվենք, որ մենք չենք պարտվելու, ինչպիսին է լինի ելքը, մենք պարտություն չենք ճանաչելու։ Հիմա ես ուզում եմ հարց տալ, ինչ պարտության մասին էր խոսքը, առաջ օրով դու որոշել էիր, որ պիտի պարտվես, հա։ Պատերազմի ելքը, այսինքն վերջնահանգում ինչ էր ունենալ, մենք եկեք։ Այո, ինչի ես դու խոսում ելքի մասին, պարտվելու մասին, դա ինչ խոսքեր եւ արժանացավ քննադատությունները եւ ուշադրություն դարձրեք։ Իր առաջին արձագանքում սրա մասին, այս հայտարարության մեջ, երբ հայտարարեց Facebook-ով գիշերը, գախնի արդեն երբ ինչ կատարված էր, ինքը հենց այդ նույն արտահայտությունը կրկնեց, եկեք ընդունենք, որ սա այստեղ շղթա է ուղակի երևում հստակ շղթա է երևում նաև բոլոր այն գործողությունների վերաբերյալ նահանջները, որոնք ներկայացվում էին որպես տակտիկական մարտավարական նահանջներ, բայց փաստորեն դրանք ընդհանրապես նահանջներ էին, պարզվեց, որ Ալիևը ինչ ասում էր գրավվածների մասին ճիշտ էր ասում եւ հայկական կողմը ստում էր, պարզվեց, որ Շուշիի հարցում բոլոր այն վկայությունները, որ լսում ենք տարբեր մարդկանցից, ցույց են տալիս, որ տեղի ունեցել հստակ դավաճանողական գիծ։ Արայիկ Հարությունյանը նշեց, որ մենք այլ երկ չունեինք, հա, Փաշինյանն էլ վկայեց, որ դասալքության հետ էինք առաջնագծում բախվում եւ կար արդեն հյուպատություն, կովիդ, չգիտեմ, հազար ու մի խնդիր։ Իսկ ադրբեջանական-թուրքական կողմում կովիդ չկար, Արայիկ Հարությունյանը սրա հավասարա իրավ մեղսակիցն է եւ իր մորթին փրկելու համար, իր կաշին փրկելու համար այդ ոչնչությունը պետք է այսպիսի բաներ ասի։ Ես Արայիկ Հարությունյանին փորձեցի տարել ընթացքում, ես Արայիկ Հարությունյանին փորձեցի, ես ընդհանրապես փորձեցի այս ամբողջ ընթացքում սուրճ արձագանքել միայն ակնարկներ անել, բայց հիմա արդեն բանը բանից անցավ, պետք է իրերը կոչել իրենց անուններով։ Ով է Արայիկ Հարությունյանը? Արայիկ Հարությունյանը մարդ է, որը թալանել է տարիներ շարունակ Արցախը, Արցախի բնությունը ոչնչացրել է, կառուցել է հեկեր, անտառները հատ է, որը օլիգարխներ ամենախոշոր եւ միակ խոշորը այսպես Արցախում, որը իր մասնակցությունն է ունեցել Թալանին եւ որը Նիկոլ Փաշինյանի վստահությամբ ընտրվեց նախագահ, այսպես կոչված նախագահ, որը տարավ անջատողական գիծ եւ որը պատասխանատու է այս իրավիճակի համար եւ եթե սրանում Փաշինյանը մեղադրում է նախկիններին, որոնք խուշտ իրենց մեղքի բաժին ունեն։ Բայց կներեք 2.5 տարին ահռելի ժամանակ է եւ եթե դու եկել ես եւ անկարող ես ինչ-որ բան փոխելու, պիտի հայտարարեիր այդ մասին կամ գոնե ոչ թե ասֆալտ պռեիր, ճաշարան նորոգեիր եւ ելակ մտցնեիր ճաշացանք զինվորների, այլ ապահովեիր ամեն ինչով եւ պարգևավճարներ չշնորհեիր քո ապիկարների ոհմակին, պիտի այդ ամեն ինչ ուներ բանակին եւ եթե տեսնում էր, որ դու այնպիսի ճնշման տակ ես, որ չես կարող դուրս գալ, պիտի իշխանությունը հանձնեիր այնպիսի մարդու, որը կամք ունենար իրոք ոչ թե քո ճղճղանում ազգային ժողովում խապելով ստոր ձևով ժողովրդին հավատացնել, որ պատրաստ է իր կյանքը տալու, այլ որը կյանքը պատրաստ կլիներ տալու եւ այդ խոսեր, կյանքի հարցեր չեր լինի այդ։ Հիմա Արայիկ Հարությունյանը այս ամեն ինչին մասնակից է։ Պարզ է, չէ՞, որ ինքը իր կաշին պիտի փրկի ժողովրդի դատաստանից, ժողովրդի բարոյական դատից նախ։ Նույն ձևով մի շարք այլ զինվորականներ փորձելու են փրկել իրենց։ Հասկացեք։ Փաշինյանը այն հարցին արդյոք հնարավոր էր խուսափել, հա, պատերազմից պատասխանեց, որ տարիների ընթացքում այնքան էին մանևրել նախորդները, հա, Ապրիլյանն էլ իդեպ Քարորյան թույլ տրվեց կանգնեցնել այդ պատերազմը, որովհետև դա վերջին այսպես փուլն էր եւ հիմա բախվել էր Փաշինյանը իր բարերով այն ժառանգությանը, որը էլ տեղ չուներ ձգելու մանևրելու։ Այսինքն մենք հեղափոխություն արեցինք, որ գա ապիկար մեկը, որը շարունակի նախ ժառանգությունը
որը շարունակի նախկինների ժառանգությունը եւ նախկինների կեղտոտած փչացրած գործը ավարտին հասցնի, որտեղ չէր կարող կեղտը մաքրել, հա։ Հիմա ես ձեզ ասեմ հետեւյալը, հենց դրա համար մենք իր իշխանության գալու առաջին օրվանից ասում ենք, որ լսիր սիրելիս, վերցրու եւ ճանաչիր Արցախի նկատմամբ Հայաստանի Հանրապետության սուվերենությունը, որովհետեւ մենք միջազգային փաստաթղթերով դա ունենք։ Փոխիր ընթացքը եւ աշխարհում գնում էր եւ գնում է հակաթուրքական միտում եւ ընդհանուր տրամադրվածությունը Հայաստանի հանդեպ ուժեղ էր լինելու։ Տեսեք, բական է լինելու։ Այսպիսի մի բան կա միջազգային հարաբերություններում, որը մեր տխմարները չեն ուզում հասկանալ։ Նրանք, ովքեր արդարացնում են այս մարդուն։ Եթե դու որպես պետություն վեր ես կենում եւ հրաժարում ես մի բանից, որը 30, 40, 50 կամ 100 տարի եղել է ընթացքի մաս, չեն գալիս քեզ մտրակում, այսպես կոչված միջազգային հանրություն, դա Լև Պետրոսյանն էր այդպես ներկայացնում։ Այդպես չի, սուտ էր, դավաճանական կեղծիք էր։ Չեն գալիս քեզ մտրակում, քեզ չեն դնում սանկցիաների տակ, չա նման բան։ Համարվում է, որ իշխանություն փոխվեց, երկիրը փոխեց մոտեցումները, շտկումներ են արվում։ Եթե այդպես լիներ, ուրեմն հիմա սիրիացիները պիտի բաբելացիների ժառանգությունը շարունակեին քաղաքական, հասկանում եք, կամ ասորեստանցիների։ Այդպես չի, լինում են փոփոխություններ։ Եվ ինքը ուներ հնարավորություն լինելով իբրև թե հեղափոխական իրական կեղծ հեղափոխական առաջնորդ դա անելու։ Ինքը չարեց, ինքը գնաց իր աստած բառով, կրուտիկների ճանապարհով, ավելի խորաց նախկինների ժառանգությունը, եւ ես ուղղակի ներքին զգացողություն եւ համոզմունք ունեմ, որ ինքը գնաց անհայտ գործարքների։ Դա իմ զգացողությունն է։ Հիմա այս մարդը վեր է կենում եւ մեղադրում է նախկիններին։ Եթե տեսնում ես դու պիտի տայր եւ ի սկզբանե քեզ հայտնի էր, որ լինելու է պարտություն, որովհետեւ այգստին է գնացել իր ավելի ուժեղ են եւ այլն, հայտարարեիր այդ մասին, թողիր գնայր եւ թող իշխանության գային մարդիկ, որոնք իրենց կյանքը պատրաստ կլինեին դնել, իրենց իմիջը պատրաստ կլինեին դնել, եւ եթե պիտի հարված ուտեին այսպես կոչված միջազգային հանրությունից, որը երբեք չէր լինելու, կուտեին։ Հիմա ուզում եմ հարցնել, ինչ տեղի ունեցավ, որ կռվող բանակը հանկարծ սկսեց հայտարարել ըստ իր խոսքերի, որ դասալքությունները, մենք դասալիքների բանակ ենք, բա ինչ էինք ամբողջ սփյուռքով, ամբողջ աշխարհով մատակարարում բանակին, բա ինչ հերոսություններ էին գործում մեր երիտասարդները եւ տարեցները իրենց կյանքերը զոհելով, քանի հազար երիտասարդ եւ տարեց եւ մարդ դրեց իր կյանքը հողի համար, որը հիմա ամբողջությամբ վերցրեց մի մասը այս պահին, մի մասը հետագայում հանձնեց թշնամուն։ Դրան գումարած ստեղծեց մեծ Թուրանի իրականություն արդեն։ Ես ուզում եմ հարցնել, այս մարդիկ ուղեղ չունեն, որ փորձում են արդարացնել, ասում են տարբերակ կա, մենք զոհվելու ենք, կոտորվելու ենք։ Գիտեք, Սարդարապատում գնաց ժողովուրդը ամբողջությամբ կոտորվեց եւ կոտորվելու գնաց, որտեղ հասկանում էր, որ հիմք է դրվելու, եթե Սարդարապատը կորցնեն, ամբողջ Հայաստանի վերացման առհավետ։ Նույնը տեղի ունեցավ Վահանանքի ժամանակ, մեր երկու ամենահայտնի ճակատամարտերն են, չէ՞։ Բանակը ամբողջությամբ կոտորվեց եւ երկու ճակատամարտում էլ շատ ավելի զոհ եղավ, քան հիմա եղավ։ Եվ դու կռվող մարտունակ բանակը կասեցնում ես եւ Շուշիի պատմությունները դեռ ջրի երես են դուրս գալու։ Ես վստահ եմ, որ կան պատմություններ։ Եվ դրանք ջրի երես են դուրս գալու։ Երեկվա դեզինֆորմացիայի մասին էր։ Ոչ միայն, թե ինչ է նախորդել դրան, թե ինչպես եղավ, որ հանկարծ ադրբեջանցիները մաքրվելով քաղաքից թափանցած լինելով, նորից հայտնվեցին Բերդաքաղաքում, որն անառիկ էր։ Սրանք հարցեր են, որոնք ունեն պատասխաններ, ես վստահ եմ։ Իմ զգացողությունը։ Փորձենք կներեք ամփոփել այս պահին Երևանի եւ առհասարակ ընդհանուր հանրային լուրջ մեծ հոց պես ալիք ու դժգոհություն կա, մարդիկ դուրս են եկել փողոցներ, ազգային ժողով, կառավարություն, գիշերը վստահ եմ հետևում եք զարգացումներին եւ իրենց ցասումն են արտահայտում, նշում, որ պետք է չեղարկել այս որոշումը, այս փաստաթուղթը, որն է ելքը, ինչ փուլում ենք եւ ինչ սպասել, համեցեք։ Չեղարկելը միանշանակ հնարավոր է, թե ուղեղները լվան եւ ասեն, ուղեղների լվացում գնում է ահռելի։ Մարդկանց փորձում են բացատրել, որ սա միակ ելքն էր, ելք չկար։ Սուտ է, կեղծիք է, մի լսեք անգամ հեղինակավոր մարդկանց։ Չկա այդպիսի բան, բանակը կռվող է։ Եթե մենք թքած ունենք բանակի վրա եւ անարգում ենք բանակին, մեր մարտունակ հզոր հերոսական բանակին, ուրեմն այո, ելք չկար, ուրեմն չէինք կարող կռվել։ Սուտ է այդ ամեն ինչը։ Եվ դրսի գործոնները թող մեջ չբերեն։ Դրսի գործոններն էլ գործոն չեն, դրա մասին շատ ենք խոսել։ Հիմա ելքը մարդը պիտի հեռանա եւ ես կոչ եմ անում մարդկանց չանել ավերածություններ, բռնություն չկիրառել, որևէ ապօրինի գործողություն չկատարել, բայց ես գտնում եմ, որ մարդիկ պետք է զանգվածաբար դուրս գան փողոցներ եւ իրենց ձայնը լսելի լինեն դարձնեն այս իշխանությանը,
խաղաղ եւ քաղաքակիրթ եւ օրինական ճանապարհով եւ այս իշխանությանը խնդրեն ինքնաբռնդվել։ Այս իշխանությունը գնացել է աններելի պատմական մի բանի, Կարսից 100 տարի անց ուղիղ, կրնել է Կարսը ամբողջ Հայաստանի մասշտաբով, որտեղ Արցախի անկումը դա Հայաստանի անկում է։ Եվ մենք ոչինչ Արցախում սրանով չենք փրկում։ Թող փաստաթուղթը նորից կարդան եւ տեսնեն, որ այն տարածքները շարունակելու են մնալ հայկական ուժերի վերահսկողության ներքո, հետագայում կամ հանձնվելու են, կամ անգամ ինչ որ հրաշքով չհանձնվելու պարագայում, դրանք դառնալու են անչափելի, որևէ մեկը այդտեղ չի ապրելու, ընդ որում պարտադրանք կարդեն, որ ադրբեջանցիները, որոնք իբրև թե ժամանակին գաղթել են փախստական են եղել Հայաստանից, պետք է վերադառնան իրենց այսպես կոչված տեղերը ապրելու, որը ներառում է Ստեփանակերտը, ամբողջ մնացած հյուսիսը, կենտրոնի վերևը, հյուսիս հատվածը։ Սա նշանակում է Արցախի ամբողջական կորուստ որևէ մեկ այդ նեղ միջանցքով չի գնալու գա ինչ որ անկլավ, որը այլևս հայկական չի եւ հայկական չի լինելու։ Իսկ դա նշանակում է Հայաստանի կորուստ, ընդ որում ըստ էության մենք փաստացիորեն կորցնում ենք վերահսկողությունը այն իրավիճակի նկատմամբ, որ մենք ունեինք, երբ մենք սեպ էինք հանդիսանում խոշոր Թուրանի ստեղծման ճանապարհին։ Հիմա դա ավարտված է Նիկոլ Փաշինյանի թեթև գաղտնի եւ դավադիր ձեռքով։ Հիմա պետք է այս մարդը հեռանա, ինքնական պետք է հրաժարական տա, դա լավագույն տարբերակն է, բայց տեսնում ենք, որ կոչ է անում Բրեժի, ինքը բռնաճնշումների ալիք է սկսում, ես որևէ կասկած չունեմ, որ օրինակ իմ հանդեպ ինքը կիրառելու է բոլոր հնարավոր մեթոդները կամ վերացնելու, կամ ձերբակալելու, կեղծ ինչ որ բաներ սարքելու տարբերակով, ես որևէ կասկած դրանում չունեմ ճանաչելով այդ մարդուն, եւ ոչ միայն ես ին վրա եմ օրինակը բերում, բայց բազում այլ մարդկանց, ովքեր իրեն դեմ են արտահայտվել, միակ տարբերակն է լինելու իրենք արչած մնալու իշխանության, որտեղ ինքը իշխանության համար տեսնում ենք ինչերի է պատրաստ, ինչի պատրաստեր արեց արդեն։ Հիմա իր հեռանալուց հետո հուսանք, որ դա տեղի կունենա ինքնական եւ ժողովուրդը չի ստիպված լինի իր բողոքը արտահայտելու, չգիտեմ ինչ այլ ձևեր գտնել, ինքը կհեռնա եւ դրանից հետո նոր իշխանությունը պարտավոր է հետ կանչել ստորագրությունը։ Հիմա շատերը կասեն, որ դրանից հետո պատերազմը կվերսկսվի։ Մենք պիտի հասկանանք, մենք երանիկ ենք, որ այս պայմաններով պատերազմը կանգ առավ եւ մենք պարտվեցինք։ Եվ մենք ունենալ ենք շատ ավելի ծոհեր, որովհետեւ սա 100%-անոց, կներեք, 1000%-անոց երաշխիք է, որ առաջիկայում Ադրբեջանը եւ Թուրքիան հաջորդ հարմար պահին արդեն ունենալով գերակա, աշխարհագրական, աննկարագրելի դրական ելման դիրքեր հարձակվելու եւ ոչնչացնելու են արդեն Հայաստանը։ Ես կանխատեսում եի այս պատերազմը, հիմա ես կանխատեսում եմ, որ հաջորդ պատերազմը լինելու է արդեն Հայաստանի սրտի Երևանի համար։ Եվ եթե մենք պատրաստ ենք սրան, եթե մենք մտածում ենք կյանքեր չզոհենք, ամբողջ ժողովրդով զոհվենք, ամբողջ ազգով զոհվենք, եթե մեր մեջ այն անունը, որը ես չեմ տվել տարիներ շարունակ, բայց հիմա ստիպված եմ ասել, անուղեղ զոմբիները այնքան շատ են, որ պիտի գերակայեն, եւ այս իշխանությունը մնա իշխանություն, չզգա ժողովրդական ճնշում եւ հրաժարական չտա, եթե մենք այն աստիճանի հիմարացված ենք եւ դավաճանությունը պատրաստ ենք ներել, ապա մենք արժանի ենք Հայաստան չունենալու։ Ուրեմն թող հաղթողը կամային թշնամին, որը եկավ եւ կարողացավ, չգիտեմ ինչ ճանապարհներով մարտունակ բանակը թիկունքից կոտրել, ապա թող նա լինի ուրեմն երկրի տերը, ինչ ասեն։ Եթե մենք այդքան անինքնաս ենք եւ հանդուրժելու ենք սա, խնդիր չկա։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես հարգելի հեռուստաներ հիշեցնեմ, որ տեսակապի միջոցով Միացյալ Նահանգներից վերջին օրերի, մասնավորապես վերջին ժամերի դերևս զարգացումների մասին խոսում էինք քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի հետ։ Շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։